ղեկավարն program chair մենք այսօր երկու նպատակ ունենք ոնց որ մեր open house-ին նախ հասկանանք ձեզ հետ ծանոթանանք ձեր career goal-երը հասկանանք հետո հասկանանք թե ISM-ը որքանով կարող է ձեզ օգնել այդ նպատակներին հասնելու համար հա դրա համար ես կառաջարկեի սկսենք ուղակի ներկայանալուց շատ կարճ ոչ ավել քան 1 րոպե որտեղ եք ավարտել եւ ինչ նպատակներ ունեք ձեր կարիերայում որպիսի եւ որոնց համար ISM-ը կարող է ծառայել ձեզ հա սկսենք ով կուզի սկսեն դժվար հարց եմ հա երևի տվեն ես սկսեմ հա Կարեն ջան Բարևձեզ, ես Կարենն եմ Հարությունյան, ավարտել եմ Երևանի Պետական Համալսարանի Աշխարհագրական և Երկրաբանական Ֆակուլտետի Աշխարհագրական Բաժինը, մասնագիտությամբ աշխարհագետ, ներկայիս աշխատում եմ Հայաստանի Հանրապետության Արտակարգ Իրավիճակների Նախարարության Սեսմիկ Պաշտպանությունում, ԱՏՀ տեղեկատվական համակարգերի մասնագետ եմ, հիմնականում օգտվում եմ Geographic Information System-ը ծրագրային փաթեթից եւ զբաղվում եմ ծրագրավորմամբ ինքնուսուց։ Դասերը հետաքրքրեցին, փորձեցի գիտելիքներ ձեռք բերել այս դասերի մասին, մասնակցելով այս դասին։ Երևի այդքանը։ Մեզ մոտ այսօր ուղղակի տենց ավելի ծրագրի ներկայացման մասն ենք խոսելու, բայց նաև կխոսենք, որտեղ բավականին մեր ուսանողներին շատերը նաև գեոլոկացիայի հետ կապված պրոյեկտներ են անում, էլի։ Այո։ Հատկապես այդ data analytics-ի ուղղությամբ գնացողները։ Այո։ Okay, հաջորդով կուզի ասել, կարճ։ Կարինե, Սոնա, Այս կուզենամ ներկայանալ։ Սոնա։ Սոնա Չեխալոյան, ճիշտ եմ։ Ես Սոնան եմ։ Այո։ Սովորում Հայաստանի ազգային Պոլիտեխնիկական համալսարան։ Հա, Սոնա Խլոյան։ Սովորում Պոլիտեխնիկական համալսարանում Computer Science բաժնում եմ ընդառում։ Ավելի կոնկրետ ուզում եմ ավելի փոխեմ ոլորտը, այսինքն ավելի մնամ ՏՏ։ Ես չգիտեմ։ Հա, ոնց որ կտրտվում էր Սոնա ջան, որոշել եք, ասեցինք որտեղ եք սովորում, բայց Լսում ենք, բայց կտրտվում է ճիշտ ասած։ Հիմա ոնց որ լավ է։ Ամի փոփո մինչև որ ես իմ խնդիրը լուծեմ ինտերնետի հետ, հա նորմալ է։ Հիմա լավ է։ Հա։ Ես ասեմ Պոլիտեխնիկական համալսարանում, ասացի արդեն ծրագրային ճարտարագիտություն բաժնում, ու ուզում եմ մի փոքր ավելի ոլորտս փոխեմ ու ավելի խորանամ data analyst եւ information security այդ ուղությունների վրա, այսինքն ես կարելի է փոխում developer մասնագիտությունը ու ավելի ուզում աշխատում արդեն 1.5 տարի Video Armenia ընկերությունում։ Որ ընկերությունում։ Հա, Սոնայի մոտ ընդհատվեց ոնց որ։ Լավ, եկեք հաջորդով կուզի Լարիսան, Կարինեն, Մկրտիչ, Կարեգինը նոր միացավ։ Բարև ձեզ, իմ անունը Մկրտիչ է, ես ասեմ, հնարավորը։ Հա, հա, ասեք Մկրտիչյան։ Ես ֆրիլանսով եմ աշխատում, ճիշտ ասած data science-ով եմ հետաքրքրվում, ուզում եմ այդ ուղությամբ զարգանամ, սովորեմ, այդ պատճառով եմ եկել վեբինարին, ուղղակի հասկանամ իմնա իմը չի կարող, չեմ կարող, ինչա տալիս։ Տվյալ ծրագիրը։ Շատ լավ, շատ լավ։ Արդեն երկու հոգի ունենք, որ data-յով
Չնայած Կարենի գործնելա շատ-շատ data-ի հետ կապ։ Ես եմ data-ի հետ աշխատում, հիմնականում վիզուալիզացիա անալիզներ։ Հա, հա։ Հաջորդով կուզի Կարինե ջան, կուզեք։ Արտուր ջան, բարև ձեզ բոլորին։ Հա, բայց Կարինե ջան, ներեք։ Հայաստանն եմ, հասկանունս չեմ գրել, Արտուրին էսպես մոլորության մեջ գցեցի։ Ես այստեղ եմ, որպեսզի ներկայացնեմ ընդունելության գործընթացը եւ պատասխանեմ ձեր բոլոր հարցերին ընդունելության առումով։ Էսպես։ Շատ լավ, շնորհակալություն։ Ոնց որ Սյուզի ինչ ենք լսել, Լարիսային եւ Գարեգինին, եթե կարող եք կարճ ուղակի ասել հիմա ինչով եք զբաղվում, կրթությունը եւ ինչ եք։ Կարող եմ ներկայանալ, դե իմ անունը Սյուզի է, ես ավարտել եմ Գեղարվեստի ակադեմիան, աշխատում եմ ֆրիլանս ու հետաքրքրված եմ, թե ինչ քննություններ պետք է հանձնել, ինչպես պետք է դիմել ու էլի փորձում եմ հասկանամ, կարող եմ արդյոք ընդունվել թե ոչ, կամ արդյոք ինձ համապատասխանում է թե ոչ բաժինը։ Հա, շատ լավ։ Իսկ ինչով եք հիմա ֆրիլանս երևի UX UI եք անում, հա, որ Սովորել եմ այս ընթացքում COVID-ի, որ ոնց որ հնարավորություն եղավ այդ Կալիֆորնիայի համալսարանի online դասերից վերցնել UI UX-ի։ Սովորել եմ, բայց մեծ առումով դենց շատ փորձառություն չունեմ այդ ոլորտում, նոր եմ սկսել զբաղվել դրանով։ Բայց ինքը հետաքրքիր է, այնի եթե արվեստի։ Շատ շատ հետաքրքիր է, հա։ Իր այդ կոնստրուկտիվությունը, իր այդ UX-ի այդ research-ներ անելը, բայց բավականին հետաքրքրում է։ Okay։ Լավ, Սյուզի ջան, շնորհակալ եմ, Լարիսա ջան կամ Գարեգին, կուզեք։ Ես կարող եմ։ Նորից բարև բոլորին, ես Լարիսան եմ, ավարտել եմ Ամերիկյան համալսարանը բիզնեսի ֆակուլտետը 2020 թվականին։ Հիմա ոնց որ մի տարի gap year ուզեցա ունենամ, որպեսզի հասկանամ հետագայում ոնց եմ ուզում շարունակեմ կարիերան, ու հիմա աշխատում եմ Swiss Titan ընկերությունում որպես technical specialist, ու այստեղ աշխատելուց էլ տենց ոգեշնչվեցի, որ ավելի տենց technical ոնց որ գծով շարունակեմ, տենց ոնց որ IT business ինչ-որ mix ստացվի, ու սկսեցի հետաքրքրվել այս բաժնով, ու հիմա ուզում եի հասկանալ ինչքանով են իմ expectation-ները ոնց որ համապատասխանում են ամենի հետ, ինչ որ real բաժինը ինձ կարող է տրամադրի այդ երկու տարում։ Այդպես։ Okay, շատ լավ, շատ լավ։ Գարեգին գրեց, որ խոսափողի հետ խնդիր կա, ոչինչ Գարեգին ջան, եթե հենց խնդիրը բան լինի, ուղի կխոսենք էլի։ Հիմա մենք տեսեք, մեր ծրագրի գլխավոր բանը, եթե մի բառով ուզենանք ծրագիրը ուրիշով ասենք, հա, industrial engineering and systems management, ապա այդ մի բառը եթե ընտրենք, ինչ ենք մենք սովորում անել, դա կլինի optimization-ը։ Եվ optimization-ը ինքը բոլոր տեղերում պետք է, օպտիմալացումը, ավելի արդյունավետ դառնալը։ Մեզ մոտ ոնց որ հիմնական այտենց գիտական ոնց որ ուղղությունը առարկաներից այդ operations research-ը, օրինակ, ինքը որպես գիտություն սկսել է ձևավորվել հենց համաշխարհային պատերազմի տարիներին, երկրորդ Միացյալ Նահանգներում։ Եվ ի՞նչն էր գլխավոր խնդիրը, երբ որ ամբողջ երկիրը պետքա ինչ-որ իրար հետ ամեն ինչը աշխատի, որպեսզի կարողանա մատակարարել ու ճիշտ ժամանակին, ճիշտ տեխնոլոգիան, ճիշտ մարդկանց հետ հայտնվի իր տեղում, ապա պետք էր արդեն գիտական մոտեցում դրան տալ։ Եվ ինքը հիմա իհարկե շատ-շատ ընկերությունների կողմից այնց շատ հիմնովին կիրառվող գիտություն է, էլի։ Իր գլխավոր նպատակն է օգնել տարբեր մոդելներով, հաշվարկներով հասկանալ մարդը եւ տեխնոլոգիան իրար հետ աշխատելուց ոնց են լավագույն արդյունք տալիս։ Դրա կողքին կան production systems analysis, կա simulation-ներ, ամեն ինչ կա, էլ, այսինքն պլանավորումը, ինչ որ ծառայությունների կամ արտադրանքի
տեսեք մեր շրջանավարտներին, չգիտեմ դուք այդ բաները առիթ ունեցել եք, տեսանյութերը նայելու թե չէ, բայց մենք մի քանի ինտերվյու ենք արել, որ հասկանանք վերջին ինչ է իրանց տվել։ Մեր Լևոնը ոնց որ շատ հավես ասեց, որ եթե ուզում եք բիզնեսը ոնց ուղնուց ուծել, այդ բիզնեսի ասած, հա, հասկանաք, գլխավոր բեյսիկ ոնց ամենաներքևից բիզնեսը լրի պատկերացնեք, ապա industrial engineering-ը ձեզ համար ճիշտ ծրագիր է։ Իհարկե բիզնեսը հասկանալու հետո ինչ որ տարբեր մոտեցումներ կան եւ մենք դրա համար ունենք տարբեր concentration-ներ, տարբեր ուղություններ, որոնցով գնում ա, բայց դրանցից մեկը data analytics-ն է, հենց ոնց որ որով հիմա շատ-շատերն են հետաքրքրվում, բայց այդ data analytics-ը ես մի քիչ ժամանակին նաեւ data science-ի այդ բաներով զբաղվել եմ, այդ մասնագիտությունը Հայաստանում ոնց որ հանրայնացնելու կամ popular դարձնելու, էլի, այդ գործով, ու մենք աշխատում էինք նաև դրսի ընկերությունների հետ, data analytics-ում ընդհանրապես խնդիրներ գոյանում են երկու ճանապարհով, կամ դուք ունեք business love management, եւ business management-ը ձեզ ասում է, ես այս խնդիրը ունեմ, հələ մի հատ data-ից փորձեք ինձ այս խնդիրը լուծել, կամ էլ հենց data scientist-ն է, որ ինքը կարողանում է ինչ որ pattern-ներ տեսնելով ձեզ առաջարկի որևէ փոփոխություն, որը կտա ավելի լավ արդյունք բոլոր ոլորտներում, էլի, բայց առավել ոնց որ առավել մեծ արժեք ունեցող data scientist-ները, այդ նրանք են, ովքեր այդ բիզնեսը կարողանում են ներքևից լրիվ հասկանալ եւ այդ data science-ը կիրառել այդ բիզնեսի ունբաների նպատակների համար, էլի։ Մյուս concentration-ը որ ունենք, ինքը logistics-ն է։ Ըստ էության այսօր հիմա տեսեք, ես ձեզ հիմա 3 concentration կասեմ, 3-ի մեջ էլ բավականին մեծ է data-ի բանը։ Logistics-ան ինքը էլի ամբողջությամբ այդ supply chain-ը, quality management, չէ, ասենք այդ որակի կառավարումը, ընդ որում ոչ միայն արտադրության, այլ նաև ծառայությունների որակի կառավարումը, ստանդարտացնելը որակը եւ կառավարելը, ինքը շատ-շատ մեծ խնդիր է, որը այսօր բազմաթիվ ընկերություններ էլի ունեն։ Ես դեպքում օրինակ, չգիտեմ, պանիրի օրինակը շատ հայտնի է, շատ հաճախ լինում է, որ պանիրի չնայած հիմա գնալով կամած-կամած կարծես շտկվում, հա, բայց մի ժամանակ կար, որ պանիրի դուք երբեք նույն բրենդի պանիրը առնելուց երբեք չգիտեիք ինչ կարելի է դրանից սպասել։ Ու իրոպե սոնան։ Ու նույնը կարող է լինել ծառայությունների համար։ Մեկ տեսնում եք լավագույն ինչ որ ծառայություն է մատուցվում, ասենք հեռախոսակապի եւ այլն, եւ մեկ էլ տեսնում եք մի անգամ էլ կարող է դիմեք ու ասենք շատ-շատ դժգոհ մնաք այդ ծառայությունից, էլի, նույնը բանկերում կարող է լինի։ Եվ այդ ամբողջ լոգիստիկան ինքը էլի հաշվող, կառավարվող բան է, մոդել է, ասենք, այդտեղ շատ հաճախ կիրառվող մոդելները հենց անմիջապես կապված են այդ որակի կառավարման եւ supply chain-ը ճիշտ դասավորելու, որպեսզի բիզնեսը երբեք չկանգնի, էլ իր գործունեությունը ճիշտ ժամանակին ճիշտ արտադրանք ստեղծելն է։ Եվ երրորդը, մենք իրան կոչվում ենք SORM, ինքը Sustainable Operations and Resource Management, որը այսօր կրկին էլի շատ ակտուալ թեմա է։ Օրինակ մենք համագործակցում ենք մի հատ սուպերմարկետների chain-ի հետ, որը որ իր բանը ունի, որ մինչև 24 թվականը պետք է պլաստիկի եսին ինչքան տոկոսը հանի, պետք է իր էներգացախսերը ինչ հասնի, եսին որտեղ հասցնի։ Եվ այս բոլոր խնդիրները էլի մերոնց շատ հետաքրքիր խնդիրներ են, որովհետև էլի խնդիրը տեխնոլոգիայի մասն է եւ ոնց է մարդը այդ տեխնոլոգիան օգտագործում, չէ՞։ Բայց օրինակ SORM-ի հետ կապված այդ Sustainable Operations and Resource Management-ը, մենք մեր շրջանավարտներից արդեն մեկը այնքան հետաքրքիր պրոյեկտեր արել, որ ամբողջը data analytics պրոյեկտ էր, ասենք մեծ 100 հեկտարանոց ջերմոցներում, որտեղ կա համակարգ դրված, ինքը մոդել էր գծել, թե որը պետք է օգնի, այսինքն սկսել էր այդ աշխատանքը, դեռ մենք շարունակում ենք, էլի, մյուս ուսանողների հետ, բայց թե ինչ պետք է, ինչ ձևով պետք է այդ տվյալները մշակվեն, որպիսի ագրոնոմը, որը պատասխանատու է այդ բերքի առողջ եւ բանա, չէ, աճելու համար, որպիսի ագրոնոմը կարողանա ճիշտ որոշումներ կայացնի տարբեր եղանակային փոփոխությունների ժամանակ։
այդ համակարգն ինքան ամբողջությամբ ավտոմատ է, բայց միշտ ագրոնոմը ստիպված է լինում մի 2-3 աստիճան բարձր պահել, օրինակ ձմռանը, որպեսզի ապահով լինի իր բերքի համար։ Բայց դուք եթե պատկերացնեք 2-3 աստիճան բարձր պահելը 100 հեկտարանոց ջերմոցում, մոտապես պատկերացնեք քանի միլիոն դրամա դա մի գիշերն է նշանակում, էլի, այսինքն մի գիշերվա մեջ ինքը իրան կարող է, այսինքն քանի միլիոն դրամ ուղղակի ավելորդ ծախսեն, որովհետև իրանք տենց լավ assistant չունեն։ Տեսեք ինքը ոնց որ ստացվում է եւ բնապահպանական եւ բան խնդիրա եւ հենց ռեսուրսների կառավարման խնդիրա, բայց այդ խնդիրը ամբողջությամբ դատայով է արվում։ Նույնը լոգիստիկայում մեծ-մեծ խնդիրներ ամբողջությամբ դատայով են արվում։ Այդ երեք մեր ուղություններն են, ինչ հետաքրքիր առարկաներ, դե դատայի հետ կապված իհարկե անցնում եք եւ արխիտեկտուրան դատայի եւ վիզուալիզացիայի եւ data mining-ի տարբեր առարկաներ կան։ Իհարկե նաև առարկաներ կան, որոնք մի քիչ ձեզանից այդ նաև data-ի հետ կապված ծրագրավորում են պահանջում, այդ ծրագրավորման կոմպոնենտն էլ պետք է, ոչ շատ բարձ ծրագրավորում իհարկե, բայց օրինակ production systems analysis, simulation, այդ նույն operations research-ը, դրանք բոլորը ինչ-որ չափով programming են պահանջում, և մենք դրա համար ունենք bridge course, էլի, introduction to programming։ Ու իհարկե մյուս բանը, որ պետք է իմանաք, որ հաստատ պետք է մի քիչ լավ ուշադրություն դարձնեք բան statistics, վիճակագրական վերլուծությունները, մենք դրա համար ենք bridge course տալիս, եւ ունենք նաեւ statistics for engineering, այդ առանձին կուրսը, որտեղ օրինակները ամբողջությամբ ինժեներական խնդիրների շուրջ են, էլի, բերված։ Ունենք շատ հետաքրքիր կուրս, որը կոչվում է Engineering Economics, եւ Engineering Economics-ի գլխավոր նպատակը այն է, որպեսզի գիտականորեն հիմնավորի տարբեր թվերով, թե օրինակ արդյոք արժի գնել որևէ նոր տեխնոլոգիա եւ կամ ներդնել նոր համակարգ։ Այդ ծրագրի հետ մենք նույնիսկ պրոյեկտներ ենք կործում անել ընկերության հետ, ընկերությունների մի քանի, դրանցից մեկը օրինակ հիմա հենց հիմա որ անում ենք, այսինքն դեռ բան ենք անում, այդ հերթագրման համակարգեր կան, չէ՞, գիտեք, տարբեր ձևի, որ գնում եք եւ սեղմում եք, ասենք ձեզ կտրոնա տալիս, հիմա բժշկական հաստատություն կա, որը ասում է իսկ ինձ ինչ օգուտ կլինի, եթե ես այդ հերթագրման համակարգը դնեմ։ Ու բոլորս գիտենք, որ բժշկական ոլորտում, ասենք հերթագրումը ինքը մի հատ խայտարակ ի բան է, էլի, խնդիր է, որովհետև դուք գնում եք, երբեք չգիտեք, ասենք, ինչքան ժամ եք կանգնելու հերթում, շատ-շատ տեղերում, էլի, հատկապես եթե բժիշկներ մի քիչ քիչ թե շատ հայտնի բժիշկ կա, ուրեմն արդեն պետք է ամբողջ օրը տրամադրեք, որ կարողանաք գնաք եւ այդ բժշկի մոտ ինչ-որ ծառայություն ստանաք, էլի։ Ու հիմա մենք ոնց որ մեր ուսանողները փորձում են այդ տարբեր տվյալներով ամբողջ այդ բիզնեսի համակարգը ոնց է process-ները աշխատում, որոշ հիմնավորում ստեղծեն հատուկ մոդելավորումով, որի մեջ նաև ծրագրավորման կոմպոնենտ կա, որը ձեզ ստենց տալիս է հստակ պատկեր, ինչքան գումարա պետք ներդնել, որպեսզի այդ խնդիրը լուծել, որ գումարի չափի դեպքում, ինչ տեխնոլոգիայի դեպքում արդարացված կլինի եւ economically եւ engineering wise, էլի։ Ծո ծրագրի գլխավոր բանը դա է։ Մենք բոլոր մեր ուսանողները վերջում անում են capstone thesis, իհարկե ընթացքում էլ են առիթներ լինում ինչ-որ պրոյեկտներ, օրինակ իմ առարկան ես միշտ պրոյեկտներ եմ անում, ես դասավանդում եմ design and innovation of information services, դա առարկա, բայց վերջում ամենակարևոր բանը, որ դուք ընտրեք մի ոլորտ, որը դուք իսկապես ուզում եք ավելի շատ իմանալ եւ հետազոտել, եւ դուք անում եք capstone project կամ thesis, եւ արդեն ըստ դրա բան եք անում, էլի, մի քիչ դա օգնում է ձեզ ավելի մասնագիտանալու ու նույնիսկ ինչ որ ընկերության հետ, ինչ որ մի հատ խնդրի մեջ ավելի մանրամասների մեջ մտնելու համար, էլի։ Շատ հաճախ այդ capstone-ները, եթե հենց ընկերությունների հետ են արվում, այդ ընկերությունները շատ հաճախ այդ մարդկանց հետո ոնց որ
ամեն ինչ անում են, որ մնան իրանց մոտ, էլի, որովհետև դա շատ լավ առիթ է, համ դուք ստուգեք, թե ինչքանով է հետաքրքիր ձեզ այդ ոլորտը, համ ընկերությունը տեսնի, թե դուք ինչքանով ինչքան շատ աշխատանք կարող եք անել, էլի։ Capstone-ների իմաստով, օրինակ, եւ գեոլոկացիայի հետ կապված բաներ են ունեցել, օրինակ, Էջմիածնի համար մի աղջիկ նախագծել էր տրանսպորտային նոր իրանց համակարգը, որպեսզի ինքնածախսա ծածկվի։ Մեծամասնությունը իհարկե վերջի տարիներին հենց data-ի հետ է կապված։ Մարդիկ տան շուկան են վերցնում, ավտոմեքենաների շուկա են վերցնում, օրինակ, մի տղա արել էր ու implement-եր արել էստեյության, էլի, մի տղա տենց բաներ արել, որ մի քանի site-ից վերցնում էր ավտոմեքենաների գներ, ու հետո դուք մտցնում էիք ձեր մեքենայի տվյալները, ինքը միանգամից ձեզ price prediction էր տալիս, էլի, թե որ գնով ամենայն հավանականությամբ արագ կվաճառվի այդ մեքենան, ելնելով այդ բոլոր գներից, որ կան։ Այլ արել են պրոյեկտներ հետաքրքիր բանկերի համար, օրինակ բանկային երկու պրոդուկտներ ա ուզում առաջարկի հատուկ մոդելով, վիճակագրական հատուկ անալիզով, ինքը կարողացել է բան անի, օգնի բանկին որոշելու, թե որ պրոդուկտն ա պետք է երկուսից առաջարկել, որտեղ իրանք իրար նման են եւ մեկը երկուսը միասին չեն կարող առաջարկել, եւ այդ աղջիկն էլ ա հիմա իմ վերջին տվյալներով էլի այդ բանկի հետ հիմա աշխատում ա, էլի։ Մենք այդ բանի մեջ, կուրս ամբողջ ծրագրի մեջ նաև հետաքրքիր մի բան ունենք, եթե ձեզ դա հետաքրքիր է, այդ 3D modeling, ասենք ունենք computer aided design and computer aided manufacturing, էլի տենց առարկա, որը որ շատերն են վերցնում, չնայած շատերը data-ով են ուզում գնան, բայց շատերի համար հետաքրքիր է, էլի, ընդհանրապես որևէ մի բան դիզայն անելուց բաժակ, հա, ասենք ինչերի մասին պետք է մտածել։ Եվ ունենք լավ լաբորատորիա, որը որտեղ դուք կարողանում եք, ինքը կոչվում է rapid prototyping, այսինքն շատ արագ կարող եք ինչ-որ մոդելից ստեղծել բան։ Հենց ապրանք, էլի, 3D printer-ներով, բայց ինքը նաև ունի reverse engineering հնարավորություններ, այսինքն դուք կարող եք այդ նույն բաժակը տանել դնել մի տեղ ու ինքը ամբողջությամբ իրան սկան անի ու ձեզ այդ մոդելը տա, հետո այդ մոդելի հետ խաղակ, էլի, այսինքն փորձեք ինչ-որ բաներ փոփոխել եւ այլն։ Այդ առարկան էլ է բավական ինքը popular, էլի, հատկապես մենք անցյալ տարի ունենք մարդիկ, ովքեր շինարարության մեջ էին, ինչ-որ հետաքրքրված ինչ-որ բաներով, իրանք ասենք բավական enjoy են անում այդ course-ը։ Հա, երևի կուրսի մասին, հա, ընդհանուր պրոգրամի մասին, ծրագրի մասին այսքանը։ Եթե ես իմ ասածից կան հարցեր, որ ձեր մոտ առաջացել են, խնդրում եմ հիմա տվեք։ Մեկ հարց էլ, եթե կարելի է, ծրագրավորում կոնկրետ, ես ուսումնասիրում եմ Python-ը եւ այնտեղ կա Panda library-ն, որը թույլ է տալիս դատաբազայի հետ աշխատել, անալիզներ կատարել։ Big data-ներ աշխատելուց ես կարթացել եմ շատ, որ օգտագործում եմ Python-ը։ Ակտուալ է արդյոք Python-ը Հայաստանում big data-ների հետ աշխատելուց։ Այո, ինձ թվում է, մենք Python-ով տալիս ենք առարկա, կարծեմ հենց data mining առարկան, որ Hub-ը դասավանդում է, ինքը հենց Python-ով է։ Python-ը մի քիչ էլ R-ը կա, ինչ-որ բաներ կան, բայց հիմա կարծեմ Python-ը եւ R-ը իրար հետ աղագին բաներ համագործակցում են, ոնց որ համագործակցում են։ Տեսեք, հա, ինքը ակտուալ է, բայց օրինակ simulation-ի բանի համար այնտեղ առանձին ծրագրեր են, որոնք հիմա ծրագրի անունը կարողա չհիշեմ, բայց ոնց որ ինքը առանձին, ոնց է ասենք, բան կա, չէ, ERP սիստեմներ կան, օրինակ SAP-ի մասին երևի լսած կա։ ERP-ին, ասենք, SAP-ին կոնկրետ ինչ էր օգտագործում, կոնկրետ լեզու կար, որտեղ դա օգտագործվում, որը բարդ բանի չի, էլի, դուք introduction to programming որ անցնեք, հիմնականում ոչ թե ծրագիր եք կոնկրետ ծրագրով եք անելու, բայց ավելի շատ object oriented programming-ի այդ սկզբունքների մասին եք, էլի, անցնելու, որ կարողanak հետո բաներ անել, էլի, խաղալ, օրինակ բանն էլ, բանում էլ է պետք ծրագրավորում data architecture-ի մեջ, բայց data architecture-ի մեջ վստահ չեմ, որ այնտեղ Python-ն են անում։ Այնտեղ կարծեմ ուրիշ բանով են, SQL կամ ինչ-որ ուրիշ բան են անում, էլի։ Այդպես պատասխանեցի, հա, ձեր հարցին։
Այո, պատասխանեցիք։ Մեկ էլ կներեք, էլի, օրինակ Հայաստանում ես քիչ եմ նկատել կոնկրետ GIS-ով կատարվող անալիզները, չգիտեմ ծանոթ եք ծրագրային փաթեթին, թե չէ, Geographic Information System։ Հա, դե, տեսեք, մենք ես անձամբ ներգրաված եմ եղել այդտեղ, դուք չգիտեմ, այինն էլ է եղել մեր Հայաստանի կողմից Respondron պրոյեկտի մասին լսել եք։ Ոչ։ Respondron պրոյեկտը ինքը միջազգային պրոյեկտ է, Եվրոմիությունն է ֆինանսավորում եւ Կորեայի կառավարությունը հարավային։ Եվ իր գլխավոր նպատակը ստեղծել fleet, այսինքն թռիչկակազմ դրոների, որը կարողանում է բաների արտակարգ իրավիճակներում որոշակի բաներ ապահովել։ Եվ հիշեցի մոտավոր հիշեցի ծրագրի մասին կարդացել եք։ Մենք մոտավորապես ես ինքս էլ հենց ներգրաված եմ եղել անձամբ որպես էքսպերտ, մոտավորապես մի 15-20 երկրների այդ արտակարգ իրավիճակների համակարգերն ենք ինտերվյու արել, ձեր մոտից Արմինեն կարծեմ, Արմինեն Հովանիսյան, թե Արմինե ինքն էր էլի ոնց որ մեր այդ ծրագրին մասնակցում։ Ու այնտեղ էլ է գլխավոր խնդիրը, էլի information բանն է, էլի geolocation information system-ն է, որովհետև եթե որևէ բանի նայեք արտակարգ իրավիճակներում, ինքը առաջի բանը, որի հետ պետք է աշխատես, map-ն է։ Ու մենք օրինակ ֆրանսիացիների համակարգներն ենք տեսել, այնտեղ մի քանի շերտեր կա այդ map-ի վրա, եւ տրանսպորտային, եւ ջրուղի, կոյուղի, եւ էլեկտրացանց, եւ network coverage, եւ որտեղ են բոլոր ռեսուրսները գտնվում, հա, այդ Այո, ժամանակին Հայաստանում էլ են ուզում անային մեկ պատոհան, այդ որ ասում էին, հիմնականում այդ շերտերը բոլորովին լիներ, կադաստրը եւ աշխատում էր բոլորի հետ, ընդգրկված եմ եղել մի շարք այդպիսի ծրագրերին, զոտ նրա համար էր հարցս հնչում, որովհետև Հայաստանում օրինակ այդ առումով շատ է անտեսված քարտեզի միջոցով խնդիրների լուծում տալ, իհարկե քարտեզի միջոցով որ ասում եմ, նրա հիմքում ընկած է մեր դատա, էլի, կոնկրետ ինֆորմացիա։ Մենք ես մի ժամանակ նաև կոորդինացրել եմ Smart City բանը, մի հատ կար Smart City Data Challenge կար, որը կազմակերպում էր UN-ի Global Labs-ը։ Եվ այդտեղ են հետաքրքիր բաներ եղել։ Մեր համալսարանից իմիջայլոց Արտուր Դոլմաճյանը, որը հենց geolocation location բան է ինքը։ Հա, ճանաչում եմ Արտուրին։ Հա։ Ինքը հենց մի հատ պրիզ էր տարել այդ բանին, էլի։ Իր թիմի հետ, իր ուսանողներից էր, էլի։ Այսինքն հա, այդ հնարավորությունները կան, ուղղակի այստեղ հարցը այն է, թե ինչ տեսակի product, ինչ բան կառուցել, ու դուք կարող եք հանգիստ ձեր տեզիսը, ասենք, դրա վրա հիմնել։ Այդ capstone-ը, որ ասում եմ, էլի, այդ վերջ ավարտական թեզը ձեր։ Այո, շնորհակալություն։ Լավ, ուրիշ հարցեր ունենք։ Ինչ որ ծրագրի հետ կապված, ինչն է անհասկանալի կամ ինչ որ կոնկրետ ոլորտին որ առնչվում է թե չի առնչվում։ Չէ, չկան։ Լավ, իսկ ով որ data-յով էր հետաքրքրված ձեզ համար սպառիչա, հա, դուք ինչ որ հարցեր ունեք data-ի հետ կապված, էլ ինչ որ բաներ կան։ Ահա ծրագրի հիմնական լեզուն Գարեգին ջան հարցնում են անգլերենը։ Հա, չէ, բոլոր դասերը անգլերենով եք անցնելու ու այդպես։ Օկեյ, Արմինե ջան, ինչ որ բան մոռացել եմ, կհուշես ինձ։ Չէ, բայց երևի կային մարդիկ, որոնց background-ը ISM չէ, կարելի է դրա մասին մի քիչ խոսել, ինչ քննություն է պետք է հանձնել, ոնց որ թե Suzy-ին էր այդ հետաքրքրում։ Շատ լավ, քննությունները դե GR-ի, GMAT, Plus բանա, բայց ես հիմա ճիշտ ասած ինձ պետքա Կարինեն օգնի, որովհետև մենք COVID-ի պատճառով անցյալ տարի ինչ որ բաներ ունեինք, չէ, waiver-ներ կային, որտեղ ըստեյության հնարավոր չէր հանձնել քննությունը,
ու մենք ավելի շատ process-ը կենտրոնացնում էինք հենց interview-ի ընթացքում էինք փորձում պարզել եւ մաթեմատիկական եւ լեզվի իմացության խնդիրները։ Այսինքն քիչ երկար էին interview-ները տևում դրա համար, բայց չգիտեմ այս տարի ինչն է հիմա փոխվել։ COVID-ը դեռ շարունակում է, բայց շատ լավ, ես հիմա կգիսեմ իմ էկրանը ձեզ հետ եւ արագ կանցնեմ մեր ընդունելության դեպքով, որ որպեսզի նույնիսկ եթե հետագայում ցանկանաք դիմել կամ հետո իրի հարցեր ձեզ մոտ առաջանան, իմանաք որ որտեղից կարող եք ձեր հարցերի պատասխանը գտնել։ Գնում ենք, տեսնում եք, չէ՞, բոլորը դիմ էկրանը։ Այո, այո, շատ լավ։ Գնում ենք admissions.au.am գնում ենք graduate, քանի որ դուք դիմելու եք մագիստրոսական ծրագրի ընդունելության համար, եւ տեսնում ենք, որ այստեղ մի քանի բաժին ունենք։ Առաջինը, որ ձեզ խորտ կտամ, դա academic programs գնաք եւ industrial engineering and systems management ծրագրի համավասին ավելի մանրամասն կարող եք այնտեղ գտնել ուսանողների շրջանավարտների feedback-ը ծրագրի մասին եւ այլն, առարկաները, որ անցնում ենք։ Հիմա կասնեմ application requirements-ների վրայով, ինչ է պետք դիմում հայտը ներկայացնելու համար։ Առաջին հերթին դիմում հայտ եք ներկայացնում, հիմա այդ chat-ում եմ կուղարկեմ link-ը, im.aua.am կայքի միջոցով դիմում հայտ եք լրացնում application for admission to graduate study։ Հավելյալ դրան, ինչ է պետք, անգլերենի ապացույց, դա կլինի TOEFL IBT-ն, դա կլինի IELTS Academic-ը եւ այն քննությունները, որ COVID-19-ի հետ կապված կարող եք տանիցել հանձնել։ Մեր AUA ուսանողները ընդեղ ունենք ներկայ ուսանող։ Կարող եք դիմել English Proficiency Test Waiver-ի համար եւ ազատվել անգլերենի տեստից։ Եվ այս տարի, ինչպես ծրագրի ղեկավարը նշեց, ունենք անցած տարվապես ունենք internal assessment-ը, որ եթե որևէ պատճառով չեք կարող հանձնել TOEFL IBT կամ IELTS քննությունը կամ whatever չեք ստանում, կարող են ձեր անգլերենի իմացությունը ստուգել հարցազրույցի ժամանակ։ Ձեր հարցազրույցը ավելի երկար կտևի, քան սովորաբար դա լինում է, բայց ի տարբերություն անցած տարվա, այս տարվա համար նրանք, ովքեր երբ գալիս է, քանի որ ընդունելությունը մրցույթային է, եւ եթե դուք հավասարազոր պայմաններում լինեք եւ միակ տարբերությունը լինի անգլերենի իմացությունը ձեր, նրանք, ովքեր քննությունը հանձնել են, առավելություն կունենան այն դիմորդների վրա, ովքեր կհանձնեն internal assessment-ը։ Դա սրանուշադիր եղեք, եւ քննություններին, երբ գրանցվում եք, անպայման մեր կոդը պետք է նշեք, որպեսզի ձեր արդյունքը պաշտոնական արդյունքը ստանանք ժամանակին։ Երկրորդ քննությունը, որ դուք պետք է հանձնեք այդ բաժին դիմելու համար, դա GRE-ն է կամ GMAT-ը։ Այս քննությունները 5 տարի վաղեմություն ունեն եւ հետագայում կարող է PhD համար դիմեք, դրա համար լավ կլինի, որ ամբողջ տեստը անեք, բայց ամերիկյան համալսարանի ընդունելության համար մենք հաշվի ենք առնում միայն այն բաժինը, որ ստուգում է ձեր մաթեմատիկայի իմացությունը։ Այդ բաժինը կոչվում է quantitative section։ Լավ, մենք հաշվի ենք առնում միայն բաժնի, այդ բաժնի արդյունքը ձեր։ Նրանք, ովքեր մեր համասարանի շրջանավարտներն են, կարող են դիմել GRE GMAT waiver ստանալու համար, եթե համապատասխանում են այստեղ նշված պահանջներին։ Հետագայում սա կկարդակ չեմ մանրամասնի, կկարդակ, եթե համապատասխանում եք, մեզ նամակ պետք է ուղարկեք ձեր տրանսկրիպտի միջուկի հետ միասին։ Մենք կքննարկենք եւ կուղարկենք ձեզ պատասխանը։ Այստեղ, ինչպես անգլերի դեպքում, կա ALE internal assessment-ը, դրա համար այստեղ ֆորմա կա, այս ֆորման վերցնում եք, լրացնում եք, կցում եք ձեր դիմում հայտին եւ հարցազրույցի ժամանակ հավելյալ կստուգեն ձեր մաթեմատիկայի եւ վիճակագրության իմացությունը երկար հարցազրույցի ժամանակ։ Այստեղ նույնպես, եթե քննությունները հանձնում եք, նշում եք անպայման մեր կոդը։ Եվ ինչպես նշեցի անգլերենի դեպքում, այստեղ նույնպես, երբ որ գալիս է մրցույթային պահը, նրանք, ովքեր հանձնում են GRE կամ GMAT քննությունը, առավելություն ունեն նրանց, ունենալու են նրանց հանդեպ, ովքեր կհանձնեն internal assessment-ը։
Անդրաժեշտ է երկու երաշխավորակի նամակ, ձևացուցը կարող եք վերցնել այստեղից կամ ձեր անմիջապես ձեր դիմում հայտում այն նա կլինի, կարող եք վերցնել երաշխավորակի նամակները մեզ են հասնելու անմիջապես ձեր երաշխավորողների կողմից, ոչ թե դուք եք կցելու ձեր դիմում հայտին, որպեսզի ձեր երաշխավորողը կարողանա ազատ գրել ինչ որ մտամ ինչ մտածում է ձեր մասին եւ դուք դա չկարողանաք կարդալ։ CV պետք է կցել ձեր դիմում հայտին, անձնագիրը կամ National ID-ն, նկար եւ դիմում հայտի վճար, այն տարբեր է Հայաստան քաղաքացիների համար եւ միջազգային, եւ դիմում հայտի վճարներ տարբերվում են նրանց համար, ովքեր դիմում են վաղ եւ կանոնավոր վերջնաժամկետով, եւ նրանց համար տարբեր է, ովքեր դիմելու են երրորդ rolling admission-ով. Proof of undergraduate degree. Այստեղ ոնց որ դա չնկատեցի, բայց համենայն դեպս, եթե կան ուսանողներ, որոնք իրենց ավարտական ուսում են դեռ սովորում, սովորելու դիմելու պահին, պետք է տեղեկանք ներկայացնեն, որ ներկա պահին սովորում են դրական համալսարանում եւ երբեն ավարտելու։ Բացի դրանից պետք է ներկայացնեք գնահատականների քաղվածք, որտեղ նշված լինի բոլոր առարկաները, որ դուք անցել եք եւ գնահատականները, որ ստացել եք։ Իսկ նրանք, ովքեր արդեն ավարտել են, կցում են իրենց դիմում հայտին դիպլոմա եւ գնահատականների քաղվածքը։ Ոչինչ համալսարան չեք բերում, այդ ամբողջը կցում եք ձեր դիմում հայտին։ Relevant work experience is the same as chip ahanjum որևէ աշխատանքային փորձ, բայց լավ կլինի, իհարկե որ ունենաք։ Եվ other requirements այստեղ էլի ISM-ը հավելյալ ինչ որ պահանջ ունի, բայց կրթության մասին կարող եք հավելյալ այս հատվածը հետագայում կարդալ։ Կխոսեմ մի փոքր թիրախային միավորների մասին. Selection process and target scores այդ բաժինը եթե իմիջայլոց այս կայքի մենք հայերեն տարբերակներ ունենք, կարող եք եթե անգլերենի հետ դժվարություն ունեք ներկա պահին կարող եք հայերեն տարբերակը կարդալ։ Այստեղ թիրախային միավորների մասին անգլերենի համար TOEFL IBT-ի 79, IELTS Academic-ի համար 6.5-ը, սրանք բարձր միավորներ չեն, այնպես որ լավ կլինի, որ դուք շատ ավելի բարձր հավաքեք, քան այստեղ նշված թիրախային միավորները, որովհետև եթե դուք հավաքեք 79, դա չի նշանակում, որ դուք մի անշանակ ընդունվելու եք, բայց եթե հավաքեք մի փոքր ցածր օրինակի համար, եթե հավաքեք 78 կամ 77, դեռ հնարավոր, եթե մյուս բոլոր տվյալները բավականին լավ են ընդունելության համար, կարող եք դեռ պայմանական ընդունվել։ Եվ թիրախային միավորներ ունենք LGR-ի GMAT քննությունների համար, ինչպես ասեցի, հաշվի են առնում միայն quantitative section-ը, եւ ISM բաժնի ընդունելության համար այստեղ տեսնում ենք, որ թիրախային միավորը հանդիսանում է 50%-ը, ինչ-որ տոկոսով ենք հաշվի առնում, ոչ թե քննության արդյունքով, այլ տոկոսային այդ հարաբերակցությամբ։ Թիրախային percentile-ը հանդիսանում է 50%-ը։ Այդ միշտ աշխատեք ավելի բարձր հավաքեք, քան այստեղ նշված միավորները։ Եվ անգլերենի համար մենք ունենք այստեղ նվազագույն միավոր 67-ը TOEFL-ի դեպքում, IELTS-ի դեպքում 5.5-ը, եթե դուք հավաքում եք այս միավորները, նշանակում է անգլերեն լեզվի լուրջ խնդիր ունեք, պետք է որ շատ ավելի աշխատեք։ Մյուս տարիների համար սա չի կիրառվել, բայց այս տարվա համար բացառությամբ որպես եթե ստացել եք 67 կամ 5.5, կարող եք internal assessment-ի համար էլ դիմել եւ ձեր անգլերեն իմացությունը հարցազրույցի ժամանակ եւս մեկ անգամ ստուգել։ Բայց լավ կլինի, որ աշխատեք ձեր անգլերենի վրա լավ, նոր դիմեք, որովհետեւ ինչպես ծրագրի ղեկավարը ասեց, դասավանդման լեզուն անգլերենն է, գրականություն ամբողջությամբ դուք պիտի կարդաք, հասկանաք անգլերենով, և լեզվին լավ տիրապետելու դեպքում ձեզանից շատ ավելի քիչ ժամանակ կպահանջվի ամբողջի յուրացնելը, արտահայտվելը եւ այլն դասախոսներին հասկանալը։ Դիմումների վերջնաժամկետների մասին հիմա կխոսեմ մի փոքր։ Այստեղ մենք ունենք վաղ կանոնավոր եւ շարունակական վերջնաժամկետները, առաջինը արդեն վերջացել է, մնում է երկրորդը կամ երրորդ վերջնաժամկետը։ Աշխատեք դիմել մինչև ապրիլի 15-ը, որովհետև երրորդ վերջնաժամկետում տեղը արդեն ավելի սահմանափակ է դառնում, եւ նա մանավանդ եթե
կարիքը ունեք եւ դիմելու եք ֆինանսական օժանդակության համար, այնտեղ էլ ֆինանսներն են արդեն սահմանափակ դառնում։ Դրա համար նախընտրելի տարբերակը, որ դիմեք ապրիլի 15-ը։ Բայց եթե ծայրագույն դեպք է եւ պետք է ձեզ ավելի լավ պատրաստվել, իհարկե կարող եք դիմել հունիսի 15-ով, չեմ քաջարելու, բայց կարող եք։ Եվ մի փոքր էլ կխոսեմ բաց դասերի մասին, դրանք անվճար դասընթացներ են։ Այսինքն մի առարկայի կարող եք մասնակցել, յուրաքանչյուր դասընթացից մի առարկա կարող եք վերցնել եւ ծանոթանալ թեթեվյալ դասախոսներ ինչպես են անցկացնում, դասավանդում ուսանողներ ինչպես են մասնակցում դասերին, տվյալ առարկան իրենից ինչ է ներկայացնում եւ դա նույնպես ձեզ կօգնի հասկանալ այդ արդյոք այս այն ծրագիրն է, որ ձեզ անհրաժեշտ է թե ոչ։ Այստեղ ցուցակներ, քանի որ դուք ցանկանում եք դիմել Master of Engineering in Industrial Engineering and Systems Management ծրագիրը, այստեղ այն առարկաների ցանկն է, որոնց կարող եք մասնակցել։ Օրինակի համար, եթե դուք ցանկանում եք Quality Assurance and Management առարկա դասընթացի որևէ առարկայի մասնակցել, այստեղ տեսնում ենք, որ դասընթաց առաջարկվում է երկու շաբթի 4-ից 7-ի օրերին, սկսվում է 12:30-ից, վերջանում է 1:20։ Մեզ նամակ եք ուղարկում այս հասցեին, նշում եք, որ առարկան եք ուզում, որ առարկային եք ուզում մասնակցել, որ օրը եւ դասախոսի անունը, եւ եթե դուք ձեր նամակ ուղարկեք այն ընթացքում, եթե մեզ մոտ կան միջանկյալ քննություններ կամ վերջնական քննությունները, միանշանակ ձեր խնդրանքը չենք հաստատի, որովհետեւ կընդհատեք, խանգարեք քննությանը, բայց սովորական դասընթացների ժամանակ միանշանակ կհաստատենք, ուղարկենք ձեզ Zoom link-ը, որովհետեւ ներկա պահին online առցանց են դասընթացները եւ դուք կարող եք մասնակցել։ Այսքան եմ կողմից, եւ եթե հարցեր ունեք, հիմա կդադարեցնեմ Կիսելա էկրանը, եւ եթե հարցեր ունեք, խնդրեմ պատասխանեմ ձեր ընդունելության հետ կապված հարցերին։ Ես մի հարց ունեմ, կապված է IELTS-ի ու GRE-ի հետ, այսինքն կարող ենք մենք մինչեւ ամսի 15-ը, չէ՞, ասեցիք, այդ երկրորդ փուլը, ապրիլի 15-ը, կարող ենք մենք դիմել, բայց այդ TOEFL-ի կամ այդ IELTS-ի քննությունը հետո հանձնենք, թե մինչև դիմելը պետք է հանձնած լինենք, որ այդ գնահատականն էլ կցենք, հա, դիմումի, եւ եթե բակալավրը ուրիշ ոնց որ բեքգրաունդ ունենք, էլի կարող ենք դիմել, թե ոչ, թե չարժի հարաբես Հիմա ես խոսեմ ձեր այդ անգլերենի եւ մաթեմատիկայի քննությունների մասին։ Այսինքն մինչեւ վերջնաժամկետ գետ նշանակում է, որ դուք քննությունները արդեն հանձնած պետք է լինեք եւ ամբողջական դիմում հայտը արդեն ներկայացրած լինեք։ Պարտադիր չէ, որ քննության արդյունքները մենք ունենանք մինչեւ վերջնաժամկետը, բայց դուք քննությունները արդեն պիտի հանձնած լինեք մինչեւ այդ օրը։ Այդ օրը ներառյա, հա, եւ քննության գրանցվելուց անպայման նշեք մեր institution code-ը, որպեսզի ժամանակին ստանան ձեր արդյունքը։ Եվ որպեսզի չնշեք, եթե չնշեք, հետագայում նախ additional score report request պետք է պատվիրեք, որը ավելի կերկարաձգի ձեր արդյունքի ստանալու process-ը եւ հավելյալ պիտի վճարում կապարեք։ Դրանից խուսափելու համար մինչեւ վերջնաժամկետը քննությունը հանձնում եք եւ մեր code-ը նշածիք լինում, որպեսզի արդյունքները ստանաք։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր background-ին, ես մի փոքր կխոսեմ, հետո եթե ծրագրի ղեկավար Արտուր Խալաթյանը ավելացնելու որևէ կետ կունենա, թող ավելացնի։ Ես կգնամ մեր ինտերնետային կայքը նորից, որտեղ մենք հստակ ունենք այդ տեղեկատվությունը ներկայացված։ Գնում ենք application requirements։ Այնտեղ մենք կետ ունենք այդ educational background-ի մասին, academic credentials, proof of undergraduate degree of equivalent։ Եվ այստեղ մենք կարդում ենք, քանի որ հայերենով է, ես կգնամ հիմա հայերեն տարբերակը։ Եվ այստեղ մենք արդեն տեսնում ենք, դիմորդը պետք է ունենա բակալավրի կրթություն հետևյալ ոլորտներից որևէ մեկով. մաթեմատիկա, գիտություն կամ ճարտարագիտություն,
Ոչ գիտական ոլորտներում ուսանած դիմորդները կարող են ընդունվել կախված իրենց անցած դասընթացներից եւ փորձից։ Բակալավրի կրթությունը պետք է ներառի նվազագույնը 2 տարվա քոլեջի մակարդակի մաթեմատիկայի իմացություն, անցած լինելով հաշվարկ, գծային հանրահաշիվ եւ դիֆերենցիալ հավասարումներ, ինչպես նաեւ ֆիզիկական գիտություններ՝ ֆիզիկա, մեխանիկա, քիմիա, կեսաբանություն եւ այլն։ Այստեղ նշվածներից որևէ կետին համապատասխանում եք դուք։ Չէ, ճիշտ ասած։ Այդ դեպքում խնդրեմ Արտուր Խալաձյանին ավելի մանրամասնի այս կետին, լավ։ Հա, Սուզի ջան, եթե մենք օրինակ մենք ունենք ուսանողներ, որոնք եկել են linguistics այդ բանն էլի, բայց այստեղ խնդիրը գլխավորը հետևյալն է։ Երկու բան հստակ շատ կարևոր է. անգլերենի իմացությունը, որտեղ բոլոր դասերը անգլերեն են, այսինքն այդտեղ բան չկա, compromise քիչ կա էլի այդտեղ։ Մենք օրինակ ունեցել ենք, ես ունեցել եմ ուսանող, որը նաև հիմա աշխատում է UAE-ում ու շատ լավ researcher է, որը ասենք իր անգլերենի քննությունը չէր հանձնե ու եթե իրան ոնց որ պայմաններ դրվե, conditional բաներ offer ստացել, այտենց այն ժամանակ պայմանական ոնց որ ընդունված էր ու ինքը ասենք որ տարում, առաջին թե երկրորդ տարում նոր հանձնեց իր բանը, բայց գլխավոր խնդիրը այն է, որ եթե ձեր նպատակը, դուք պետքա ձեր նպատակը ճշտեք, էլի, եթե ձեր նպատակը իսկապես այդ ոլորտով զբաղվելն է, ապա երկու բան ակնհայտորեն ձեզ շատ-շատ պետք առնելու լավ մակարդակի, անգլերեն եւ մաթեմատիկան բանով, statistics վիճակագրության, էլի, ոլորտում։ Ու մենք ինտերվյուի ժամանակ օրինակ այդ նույն որ ասում եմ լեզվաբանա, չէ՞, որ ասենք այդ աղջիկը եկել էր, մենք ինտերվյուի ժամանակ դեկանի հետ ես նայում ենք, ասում ենք, լավ, ինչքանով է մեծ իր determination-ը։ Ինչքանով է, ինքը եկավ, սովորեց, շատ հաջողված, ասենք հիմա զբաղվում է իր աշխատանքով, բայց ինչքան է մեծ իր determination-ը, ոնց է հայերեն, ինձ հուշեք։ Մտադրությունը, հա, այսինքն ինքը ինչքանով է մտադրությունը իր բան էլի, իսկապես ուժեղ։ Մենք այդ դրան ուշադրություն շատ դարձնում ենք։ Ես անձամբ լրիվ իմ grading-ը, այդ grading չի էլի, ասենք այդ որ բալեր եմ դնում, ես հենց մտադրությանն եմ ավելի շատ մարդու նայում, ուրիշ ոչ մի ֆակտորները, ասենք ինձ համար ավելի թույլ են, էլի, ասենք ինքը, բայց եթե մտադրությունը մեծ է, կարող եք հաղթահարել սա։ Ես կարող եմ մեկ բան ավելացնել, ես հիմա կրկին անգամ կկիսեմ իմ էկրանը ձեզ հետ։ Մենք ունենք այսպես ասված non-degree status տարբերակը, եւ ձեր բարակայում կարող է եւ դա հետաքրքիր լինել, եթե հետաքրքրված եք իրոք ծրագրով, բայց ուզում եք ամոնայի այնուամենայնիվ հասկանալ, իրոք դա այն է, ինչ որ ձեզ հետաքրքրված է, կարող եք մեկ առարկա վերցնել որպես non-degree ուսանող եւ փորձել առաջին հերթին ձեր ուժերը փորձել, ծրագիրներ իր կողմից կկարողանա հասկանալ, արդյոք դուք կարող եք հետագայում ներգրավել մագիստրոսական ծրագրում թե ոչ։ Այստեղ մենք ունենք non-degree studies տարբերակը եւ վերջերս էլի թարմացրել ենք այքը, կարող եք էլի մանրամասն կարդալ, տեսնել, եթե հետաքրքրում է, կարող եք դիմում հայտ ներկայացնել որպես non-degree ուսանող առարկա վերցնելու համար, եւ չգիտեմ, կարող է սա ձեզ հետաքրքրել, մի հատ կարդացեք, ողնորոշվեք եւ կարող եք մեզ հետ կապվել, եթե հարցեր ունենաք։ Ես ուղղակի Կարնեի ասացին ավելացնեմ, մի քիչ ես կրթության նաեւ ոլորտով այտենց առիթ եմ ունեցել, լուրջ զբաղվելու էլի։ Տեսեք, երբ որ գնում են բակալավրիատ, շատ հաճախ մենք մեզ այդ հարցը չենք տալիս, այդքան ժամանակ, էներգիա, փող, որ մենք ներդնում ենք դրա համար, արդյոք ինքը մենք մեզ ուր է տանելու էլի, ասենք որտեղ ծնողները ասում են, հա, դե պետք է ավարտես, դե հետո հաջորդը իսկապես ինստիտուտն է, չէ, ասենք ու գնում է։ Մեզ համար, ամերիկյան համալսարանում շատ-շատ կարևոր է, որ այն ինչի համար դուք գալիս եք մեզ մոտ սովորելու, որ դուք դա ստանաք, որ դա ձեզ համար լինի իսկապես այն տեսակի ավելացված արժեք, որը որ գործատուները կամ դուք հենց ձեզ համար որպես
եթե ուզում եք անհատ ձեռներեցությամբ զբաղվեք կամ ձեր բիզնեսը մի խոսքով ստեղծեք, որ դու կարողանաք հասկանալ, որն է value-ն, որն է գլխավոր արժեքը։ Ու մեր բոլոր ինտերվյուները, բաները դրա համար են ուղված, որովհետև եթե մարդը գալիս է մի տեղ, որտեղ ինքը իրան երջանիկ չի զգալու ու չի զգալու այդ նպատակը, որ ինքը ձգտում է, ապա դա լավ չի և մեզ համար, և ձեզ համար։ Եվ հակառակը, եթե մենք տեսնում ենք, որ իսկապես այդ մարդը այդ քայլին դիմում է, բայց իսկապես Կարինեի ասածը կարող է լինել շատ լավ փորձարկում։ Մի հատ կուրսի օրինակով դու կարող ես տեսնել այդ ոլորտն է, այդ գիտելիքի պաշարը այդ այն է, ինչի կարիքը դուք ունեք, թե չէ։ Կամ սիրում եք ընդհանրապես այդ գիտելիքի հետ աշխատել, թե ոչ։ Կարող եք ներկա պահին վերցնել որևէ, այսինքն դուք պետք է դիմեք, ընդունվեք, նոր հետո արդեն առական կարողանաք վերցնել։ Եվ սովորաբար ISM ծրագիրը, Industrial Engineering and Systems Management ծրագիրը առաջարկում է գարնանային ընդունելություն։ Եվ եթե տեսնեք, որ իրոք այդ բաժինը, այսպես ասած, կձգեք, հա, սովորելու առումով, կարող եք դիմել գարնանային ընդունելության և շարունակել, բայց այնտեղ կան prerequisite պահանջող առարկաներ և ծրագրի հետ անպայման պետք է հաղորդակցության մեջ լինեք, որպեսի իմանաք աշտանային կիսամյակում ինչ առարկա կարող եք անցնել, որպեսի հետագայում, եթե որ հետաքրքրված լինեք դիմեք գարնանային ընդունելության համար այդ առարկաները առաջարկվեն, անցած լինեք արդեն այն առարկան, որ կարողանաք գարնանային կիսամյակում տվյալ առարկան վերցնեք և շարունակեք որպես դիգրի ուսանող։ Եղավ, շատ շնորհակալություն խորհրդների համար։ Մեկ էլ կուզեի իմանալ կրթաթոշակների հետ կապված այս բաժնում ինչ հնարավորություններ կան դիմելու։ Նայեք, ֆինանսական ներկա պահին մենք չունենք ֆինանսական օժանդակության ներկայացուցիչը, բայց ես կփորձեմ մեր չաթում էլ իրենց կայքի լինքը տեղադրել եմ, իրենց իմեյլի հասցեն և հեռախոսահամարը, կարող եք այդ բոլոր տվյալները ձեզ մոտ սեյվ անել, հետագայում պետք է կգրան միանշանակ։ Ուրեմն կա կարիքի հիման վրա դրվող ֆինանսական օժանդակությունը, որը մինչև 90% կարող է զեղչել տարեկան ուսման վարձը ձեր, 25-ից մինչև 90%, հանձնաժողովը, դուք փաստաթուղթ եք ներկայացնում, և հանձնաժողովը ձեր այդ բոլոր տվյալների փաստաթղթերի հիման վրա որոշում եք կայացնում, տալ թե չտալ, այսինքն կարիքը ունեք իրականում թե չունեք, և եթե կարիքը տեսնում են, որ իրականում ունեք, ապա 25-ից մինչև 90% ֆինանսական օժանդակություն կարող եք ստանալ։ Կան նաև կրթաթոշակներ, որոնք տրվում են առաջին տարում լավագույն դիմորդներին, հետագայում արդեն լավագույն ուսանողներին։ Ֆինանսական օժանդակության կարիքի հիման վրա դրվող դրան անպայման պետք է դիմեք, եթե կարիքը ունեք, կրթաթոշակներին չեք դիմում։ Դրանք արդեն բաժինը ինքն է որոշում, թե իր լավագույն դիմորդներից որին կամ որոնց տա։ Եվ այստեղ մի նրբություն կա, եթե դիմում եք երկրորդ վերջնաժամկետով, օրինակ մինչև ապրիլի 15-ը ընդունելության համար, ապա մինչև այդ ժամանակահատվածը իրենք էլ ունեն, հա, վերջնաժամկետներ, ապա մինչև այդ վերջնաժամկետը, կանոնավոր վերջնաժամկետը, պետք է ներկայացնեք նաև ֆինանսական օժանդակության ձեր դիմում հայտը։ Եվ դա կոնֆիդենցիալ է, այսինքն եթե կարիքը ունեք և դիմում եք, ոչ ընդունելության գրասենյակը, ոչ էլ ձեր ծրագիրը տեղակ չի լինում դրա մասին, այսինքն գաղտնիությունը ապահովում։ Այսինքն դրանք իրարից ալրիվ անկախ պրոցեսներ են, Ժորժ ջան, ֆինանսական արդյունք։ Այսինքն ձեր ընդունելությունը ոչ մի կապ չունի ձեր ֆինանսական կարգավիճակի մասին, դուք ընդունվում եք, նոր ընդունվելուց հետո ձեր ֆինանսական օժանդակության փաթեթն եք քննարկում։ Այդպես։ Եղավ, շնորհակալություն շատ։ Հա, խնդրեմ։ Այստեղ այն կայքերի միջոցով, որ անցա, քիչ առաջ էլի տեղադրել են մեր չաթրումում, կարող եք այդտեղից վերցնել և մեր կոնտակտային տվյալները։ Այսօր չի սպառվում ձեր հարցերը, հետագայում եթե էլի ունենաք, միշտ ապահաստատեք։ Եվ ամեն երեքշաբթի օրը մենք ժամը 12-ից 2-ը ունենում ենք խորհրդատվության
ժամանակահատված, որ եթե հարցեր լինեն, կարող եք միանալ մեր Facebook-յան էջին էլ միացեք ընդունելության, այնտեղ մենք տեղադրված ունենք կայքերը։ Այստեղ ես էլի կարող եմ տեղադրել։ Այսքան եմ կողմից։ Հա, ուրիշ հարցեր, մտահոգություններ կամ չկա։ Եթե չկան, ուրեմն շնորհակալություն բոլորին միանալու համար։ Հուսով եմ, բան, օգտակար էր ձեզ մտածելու համար, կողմնորոշվելու համար։ Եվ ոնց ենք հաջող ասում Արմինե։ Ուղղակի անջատում ենք։ Այստեղ տեղադրեցի լինքը, այդ դրա ամբողջը սեյվ արեք, հետո նոր անջատեք։ Ես ուղարկեմ follow up։ Ձեզ հաջողություն բոլորիդ, հուսանք կտեսնենք ձեզ որպես ուժեղ դիմորդներ, ուսանողներ հետագայում արդեն։ Մի հատ Google search արա, էլի Արմինե, the best way to say goodbye։ Կանեմ ապայ։ Bye bye. Հաջողություն բոլորին։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հաջողություն։